Ես հարցնում Տիկին Թովմասյան։ Տիկին Թովմասյան, ձեզ մոտ հարց չի առաջացել, ինչու էս քանի տարվա ընթացքում ոչ մի հատ էթիկայի հանձնաժողով չի ստեղծվել։ Ես չէ, ավարտում եմ, էլի հարցս։ Որովհետև, տեսեք, մենք մշտապես ելնում ենք այն կանխավորակածից, որ էթիկայի հանձնաժողովը պետք է կենսունակ լինի, մեկ։ Երկրորդը, երկրորդ կարևոր հարցն է։ Տիկին Ջեբեջյանը, չեմ էլ ճանաչում, բայց դա ամեն դեպքում, Տիկին Ջեբեջյանը, որը ձեր կարծիքով վիրավորել է արտահայտությունից, արդյոք իր իրավունքների պաշտպանության այլ միջոցի դիմել է, այսինքն, օրինակ, դիմել է արդյոք դատարան, հա, եւ օրինակ պահանջել է, որպեսզի իր պատիվը եւ արժանապատվությունը պաշտպանվի։ Երկուս։ Երրորդ հարցը, որ ուզում էի տալ, հա, դուք եք Տիկին Ջեբեջյանը, հա, գոնե իմանանք։ Երրորդ հարցը, տեսեք, եթե մենք ստեղծում ենք էթիկայի հանձնաժողով մի դրվագի հետ կապված, դուք արդյոք չեք բացում Պանդորայի արկղը, որ ամեն մեկս ամեն օր կգա մի դրվագով, կստեղծի մի էթիկայի հանձնաժողով։ Եվ չորրորդ հարցը, այդուհանդերձ, Տիկին Թովմասյան, ամենայն հարգանքով, պատգամավորի բարի ցանկությունն է եւ լրատվամիջոցների հետ շփման իր մոտեցումն է հարցերին պատասխանել, թե չէ, բայց որևիցե պարագայում, ոչ սահմանադրության, ոչ որևիցե օրենքի մակարդակով պատգամավորը նման պարտավորություն չունի, սա արձանագրենք, որովհետև մեր լրատվամիջոցների մոտ կարող է թյուր ըմբռնում ձևավորվի, որովհետև եթե կա պարտավորություն, այդ պարտավորության չկատարելու համար պետք է լինի նաև պատասխանատվություն։ Կխնդրեմ, որպեսզի դուք վերաձևակերպեք ձեր միտքը, որովհետև դուք նաև լրագրող, օքեյ, շատ բարի, բայց համենայն դեպս հարգելի լրագրողներ, իմացեք, որ դա բարի ցանկության դրսևորում է, այո, ճիշտ է, որպեսզի պատգամավորը շփվի լրատվամիջոցների հետ, բայց իրավական պարտավորություն գոյություն չունի։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Վարդանյան, ինչու չի ստեղծվել մինչև հիմա, ես ասացի, ես իմ մասով ընդունում եմ, որ ես թերացել եմ, ես այդ կշտկեմ։ Մնում է դուք էլ ձեր մասով ընդունեք եւ այո, կարող է ցանկացած հարցով ձևավորվել էթիկայի ժամանակավոր հանձնաժողով, ի վերջո կանոնակարգը չի արգելում, քանի ժամանակավոր հանձնաժողով կարող է ձևավորվել որևէ նստաշրջանում։ Այդ օրենքի խնդիր չունենք, ոչ էլ ունենք որևէ տեսակի այլ խոչընդոտ, կարող էր ձևավորվել։ Ինչ վերաբերում է Ռիփսիմե Ջեբեջյանը արդյոք ինչ է արել իր իրավունքների պաշտպանության համար, առաջին եւ ադեկվատ քայլը, որ նա արել է, հետո մոտեցել է պատգամավորին եւ ասել՝ ներողություն խնդրեք ձեր վարքագծի համար, որովհետեւ դուք վիրավորել եք ինձ։ Ինչը Անդրանիկ Քոչյանը չի արել, որը ավելի է վատացրել իրավիճակը եւ ավելի սրել, որովհետեւ նա կարող էր այդ պահին ասել, հա, զայրացած էի, չգիտեմ, հազար ու մի պատճառ կարող էր ասել եւ մի ներողություն այս ամբողջ պատմությունը կավարտեր։ Եվ դա նա այդ իր քայլով նաև ցույց կտար, որ ինքը ունի որոշակի հարգանքի նշան առաջին հերթին պատգամավորի մանդատի նկատմամբ, հետո նոր չորրորդ իշխանության ներկայացուցիչների նկատմամբ։ Նա չի արել, ավելին, նորից է սրել, ասել է, այո, ես լավ եմ արել, ինչ որ մեջբերումներ արել, մանիպուլյատիվ նորից եմ կրկնում, որովհետև չի կարելի, էլի, ասենք, մի իրավիճակի մասին խոսել այնպես, ոնց որ դու ես ուզում դա մեկնաբանես։ Եթե այս բաժակը հիմա բաժակ է, մենք չենք կարող դրա մասին ուրիշ ենթադրություններ անել։ Հետևաբար Ռիփսիմե Ջեբեջյանը առաջի քայլը արել է պաշտպանվելու, հայցելու ներողություն, չի ստացել։ Դրանից հետո վարչապետին է դիմում փոխանցել, մեկ։ Իրավաբանների հետ է խոսացել, երկուս։ Դատարան դիմելու մասով չգիտեմ մենակ դատարան դիմելը մինչև հիմա հասցրել է թե ոչ, բայց եկեք մի բան էլ հասկանանք, էլի, այնուամենայնիվ լրագրողը իր ամենօրյա ռիթմի մեջ դժվար է իր համար գնալ ամեն մի գործի համար մտնել դատարան։ Այս հո մի հատ դեպքը չի։ Ռիփսիմեին էլ, մյուս բոլոր դեպքերում էլ, մյուս լրագրողներին էլ առաջին ու վերջինը չի, ցավոք սրտի, որ այսպիսի իրավիճակում են հայտնվում։ Ասում եմ, դուռ են շղկացնում, վիրավորում են, չեն պատասխանում, շվշվացնելով գնում են, հələ մի հատ կառավարության նիստերն են, որ նայեք, նախարարները ձեռները գրպանները չեն հանում, տենց գնում են, այդ վերաբերմունք չի։ Բայց քանի որ մենք հիմա պառլամենտական էթիկայի հանձնաժողովի մասին ենք խոսում, չեմ շեղվում։ Ինչ վերաբերում է Պանդորայի արկղը բացելուն, օրինակ, ես կողմնակից եմ, այո, որ թող բացվի եւ թող յուրաքանչյուր պատգամավոր իր վարքի համար պատասխան տա։ Ես դրա համար ասեցի, ամեն մեկս եկեք մեր խոսույթի համար պատասխան տանք։ Եթե կգտնեք մի բառ իմ խոսքի մեջ, որ ես կվիրավորեմ որևէ մեկին, իմ հարցով էլ ձևավորեք էթիկայի հանձնաժողով։ Մյուսն պատգամավորներն է պիտի պատասխան տան։ Ի վերջո, մենք գտնվում ենք, ասում եմ, առաջնային մանդատ կրող ազգային ժողովում, հանրության ամենահաշվետու մարմնում, որովհետև մեր հաշվետվությունը ամեն տարվա ընտրություններն են, ամեն տարի նկատի ունեմ ամեն ընտրական տարի, մենք հաշվետվություն ենք տալիս ընտրողների առաջ եւ ընտրողները պիտի պատգամավորներին նորից ընտրեն, նորից վստահություն տան եւ այդ քաղաքական ուժին վստահություն տան։ Հիմա այսինքն Անդրանիկ Քոչարյանի վարքը այդ նշանակում է, որ այդ վարքի դրսևորումից հետո դուք պիտի ակնկալեք, որ ձեզ ասելու են ինչքան ճիշտ պահեցին իրանց, տեսաք, հրաշալի է, լրագրողներին ինչ են անում, ինչ վերաբերմունք են ցուցաբերում, այսինքն խոսքը հանրային հաշվետվողականության մասին է, որը այս դեպքում բացակայում է։ Այո, պարտավորություն չունի, ես իմ խոսքում ասեցի եւ ես ամենևին չեմ պատրաստվում վերաշարադրել իմ որևէ միտք, որովհետեւ ես համարել եւ համարում եմ, որ պատգամավորները պարտավոր են պատասխանել լրագրողների հարցերին, որովհետեւ լրագրողները տալիս են հարցեր, որոնք որ հնչում են կամ որոնք որ կան հանրության տարբեր շերտերի մոտ, եւ ցանկացած պատգամավոր ամենամեծ ցանկության դեպքում իմ ձևակերպման պարտավոր է պատասխանել հարցերին։ Հիմա դուք ասում եք պարտավոր չեն, դա ձեր կարծիքն է։ Աշխարհում կլինեն էլի մարդիկ, որ կասեն պարտավոր չեն, էլի իրենց կարծիքն է։ Օրենսդրության մեջ այո չկա որևէ ամրագրում, որ պատգամավորը պարտավոր է պատասխանել լրագրողի հարցերին, բայց մենք խոսում ենք հանրային պատասխանատվության մասին, հանրային հաշվետվողականության մասին եւ խոսում ենք նաեւ հենց էթիկայի նորմերի մասին։ Ի վերջո, էթիկայի նորմերի առնվազն պահպանման տրամաբանությունից ելնելով, եթե մարդը քեզ մոտենում է, գոնե պիտի խոսես հետ, ասես ներողություն, չեմ կարող պատասխանել։ Հիմա բա դուք ինչի այդ սկանդալի մեջ չեք ընկել, բայց դուք ամենապասիվն եք լրագրողների հետ շփումներում։ Հարցազրույցներ ես չեմ հիշում, որ տենց ակտիվ տաք, բայց ես սկանդալի մեջ էլ չեք ընկել, որտեղ ասում եք ներողություն, չեմ պատասխանում ու գնում եք։ Հիմա այս նույն իրավիճակը կարող ենք ունենալ մյուս պատգամավորների դեպքում։ Շնորհակալություն։ Ես եթե թույլ տաք, հա, մենք արձանագրենք, որ մենք տեղեկություն չունենք, դիմել է դատարան, թե ոչ Տիկին Ջրբեջյանը։ Ես այս պարագայում ես թույլ եմ տալիս, դիմել եք դատարան, Տիկին Ջրբեջյան։ Դիմել եք, թե ոչ։ Լրացել է։ Չէ, Տիկին Ջրբեջյան, նստեք, նստեք, չէ, ես ինքս փոշմանեցի, շատ բարի։ Ժամկետը դեռ կա, չենք վերացում սա բան, էթիկայի հանձնաժողովի։ Ամեն դեպքում արձանագրում ենք, որ այս պահին վիրավորանքի, ավելի շուտ անձի պատվի եւ արժանապատվության պաշտպանության վերաբերյալ հայց չի ներկայացվել։ Թեև ձեռնարկվել են բավականին ակտիվ միջոցներ, հա, ստորագրահավաք է կազմակերպվել, վարչապետի նամակ է փոխանցվել, այսինքն ամեն ինչ արել ենք, բացի իրավական միջոցներից։ Ամեն դեպքում արձանագրում ենք։ Հաջորդը, Տիկին Թովմասյան, ես կարող եմ ձեզ օրինակ ֆրանսերենով հարց տամ կամ անգլերենով հիմա։ Անգլերենով կամ, չէ, ֆրանսերենով եմ ուզում։ Մոտավորապես այն ուղղության վրա եք։ Արդյոք Հայաստանի Հանրապետության պատգամավորը պարտավոր է հասկանալ օտարաբանություններ։ Երկրորդ հարց։ Եվ կարող է օրինակ օտարաբանությունը հանգեցնի տարընկալմանը։ Հաջորդ հարցը, որ ես ձեզ ուզում եմ ուղղեմ։ Տեսեք, հումորային էլեմենտ եմ ուզում ասեմ, դուք սատանաներին հավատում եք, թե չէ, որովհետև մի դեպքում ասում Սատանաներին Նիկոլ Փաշինյանն է հավատում եւ հրահանգում է ածային բռնել սատանաներին։ Ես չեմ հավատում։ Սատանաների պարագայում, սատանաների պարագայում, Տիկին Թովմասյան, ես տեղ եմ դեռ։ Հիմա տեսեք, մենք ըստ էության փորձում ենք հնարավորինս հաշվի առնելով այն ամեն ինչ ինչ որ կար, ձևավորենք մի իրավիճակ, երբ ըստ էության անձը ավելի արդյունավետ իրավական պաշտպանության միջոց ունի, չի դիմել, մենք իրա փոխարեն փորձում ենք իր իրավունքները պաշտպանենք։ Բայց հաջորդ հարցը, որը շատ ավելի կարևոր է, տեսեք, պատճառներից մեկը, որ մենք չենք ստեղծում էթիկայի հանձնաժողով, ad hoc էթիկայի հանձնաժողով, դա այն է, որ մենք որպես, ասենց ասեմ, ոչ ժողովրդավարական չակերտավոր կամ չակերտները հանեք ոնց կուզեք, իշխանություն, չենք համարում նորմալ, որ էթիկայի հանձնաժողովում գործի այն նույն պարիցետը, որը առկա է հանձնաժողովների ձևավորման հարցում, երբ ընդդիմությունը միշտ ունենա փոքրամասնություն, իշխանություն ձայների մեծամասնություն։ Հիմա դուք համարում եք ընդունելի ձեր համար, որպեսզի ձևավորվի հանձնաժողով, որտեղ ընդդիմությունն ունենալու է փոքրամասնություն, իշխանությունը մեծամասնություն։ Եվ ես շատ կուզենայի հաշվի առնելով այս քննարկումները, որպեսզի դուք ձեր դիրքորոշումը արտահայտեիք մշտապես գործող էթիկայի հանձնաժողովի ձևավորման հարցում։ Շնորհակալություն։ Ես համարում եմ, որ այո, կարող է հիմա ձևավորվել էթիկայի հանձնաժողով, քննելու Անդրանիկ Քոչարյանի անթույլատրելի վարքը, եւ խախտումները ազգային ժողովի պատգամավորի գործունեության եւ երաշխիքների մասին օրենքի եւ տալու եզրակացություն, որպեսզի նման դեպքերը եւ նախադեպերը չկրկնվեն։ Ես կարծում եմ, որ այո, այն ինչ որ քննարկում եք ապագայում, որ պիտի ձևավորվի, դա բացարձակ առնչություն չունի այսօրվա գործողությունների եւ գործընթացի հետ։ Իսկ ինչ վերաբերում է այլաբանություններին, սատանաներին, գիտեք, դուք ուր ուզում եք, այսպես ոնց որ լայն ավելի ուզում եք լայն թափ հաղորդենք մեր քննարկմանը։ Ես խնդիր չունեմ։ Գնում ենք ավելի հեռու։ Այո, ես ընդունում եմ իմ թերությունը եւ ասում եմ, որ պետք էր էթիկայի հանձնաժողով ձևավորել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի վարկով, երբ որ հրահանգեց թիկնապահներին բռնել քաղաքացու ձեռքերին եւ թքեց քաղաքացու դեմքին։ Այո, ճիշտ եք, պետք էր ձևավորել էթիկայի հանձնաժողով։ Մենք չենք արել, բայց դուք որպես իշխանություն ինչ արեցիք։ Դուք հանդուրժեցիք քաղաքացու վրա թքելը։ Հիմա ուզում եք հեռու գնանք, շատ թվարկեմ այսպիսի դեպքերը։ Ես կարծում եմ Պանդորայի արկղը չարժեր բացել, բայց եթե ուզում եք, բացենք հերթով գնանք այսպես շարունակելով։ Ես ուզում եմ մենք բոլորս ճիշտ հասկանանք։ Եթե դուք իսկապես չեք հովանավորում լրագրողների նկատմամբ լկտի վարքագիծը, դուք պիտի համաձայնություն տաք այս նախագծին։ Եթե չեք տալիս, ուրիշ ինչ պատճառաբանություն բերեք, չի ընդունվելու։ Ոչ մի տրամաբանություն չի գործելու։ Այսինքն մենք մնա այն մյուս խորհրդարանում, չգիտեմ, կձևավորենք ինչ-որ հանձնաժողով կամ նույնիսկ տարբեր փոփոխություններով սահմանադրական օրենքների հիմա կբերենք, կհասցնենք ինչ-որ բան կփոխենք, էթիկայի մշտական հանձնաժողովը էլ չի անդրադառնալու Անդրանիկ Քոչարյանի դեպքին հետին թվով։ Հետևաբար սա ուղղակի պարզ մանիպուլյացիա է։ Իսկ ձեր դեպքում դու ոնց որ թե նորմալ է ձեր համար, որ կարող եք էս մի բան ուղղակի մի բան ասեք, անցնի գնա։ Այդպես չի լինելու։ Հիմա եթե բովանդակությանն ենք անդրադառնում, իսկ դուք ինձ հարց տալիս եք բովանդակային հարց, ես ասում եմ, Անդրանիկ Քոչարյանի վարքը անթույլատրելի է եւ անհրաժեշտություն կա ստեղծելու էթիկայի հանձնաժողով եւ քննելու նրա վարքը։ Ես եմ այդպես կարծում, իմ գործընկեր Արծվիկ Մինասյանն այստեղ եւ մենք հավաքական երկու խմբակցություններով, ինչպես նաեւ 161 լրագրողներով։ Եթե դուք այս պարզ ճշմարտության մեջ ինչ որ ուրիշ բան եք փնտրում, այդ նշանակում է, որ դուք ուղղակի, նորից եմ կրկնում, հովանավորում եք Անդրանիկ Քոչարյանի լկտի պահվածքը։ Ես ներողություն խնդրում։ Տեսեք, լկտի պահվածք արտահայտությունից խնդրում եմ խուսափեք։ Որովհետև եթե դուք ուզում եք էթիկայի հանձնաժողով, էթիկայի հանձնաժողովը պետք է որոշում տա վարքագծի կանոնների վերաբերյալ։ Դուք ի սկզբանե որակում եք տալիս, եւ հետևաբար էթիկայի հանձնաժողովի ստեղծման բացարձակապես կարիք չկա։ Դուք արդեն տվեցիք որակում, տվեցիք հանրային եթերում։ Սա էլ է, տեսեք, էթիկայի կանոնների մասին ենք խոսում, բայց մեր արտահայտություններում արդեն իսկ խախտում ենք այդ էթիկան։ Կխնդրեմ, որպեսզի խուսափեք նման արտահայտություններից։ Այդ դեպքում մի հատ ինձ խնդրում եմ ասեք, լկտի պահվածք ասել օրինակ ինչ եք պատկերացնում։ Տեսական մի հատ օրինակ բերեք, որ լկտի պահվածք։ Ես այդ արտահայտությունը դիտարկում եմ վիրավորական եւ կխնդրեմ, որ հանձնաժողովում խուսափեք նման արտահայտություններից ցանկացած պատգամավորի նկատմամբ։ Եւ թույլ չեմ տա, որ ինչ-որ մեկը ձեր նկատմամբ էլ նման արտահայտություն։ Այսինքն լրագրողի նկատմամբ կարելի է կիրառել, բայց մենք ոչ ոքի նկատմամբ։ Դե ուրեմն այ դա արձանագրենք, որ լրագրողի նկատմամբ ոչ ոքի նկատմամբ լկտի պահվածք արտահայտությունը այս հանձնաժողովի նկատմամբ թույլ չեմ։